Ich lebe in Chemhedevel, Varus Chemhedevum, ich lebe in. Ich lebe in Kerosi Arjek Chunen, Zangazaz, Hai, Hamar, Kerosi Arjek Chunen. Anger Zasem, Teknazui het Kavvats, Teknazui het Kavvats, Jesim Dirkoroshum Aselem, Menk, Empeschivor, ich wollte Technazui, konkret Technazui, Kormen, Kamban, Bats. Miane Schanak, Paschinjane, Petke, Varjan, Aracherana, jeweils der Hamahaikagan Konsensuska, Hamahaikagan Konsensuska, Eisor Vokchavitsuna, Ascharov Mek. Pahanjume, wo Paschinjane, Varjan, Aracherana, jeweils Kiche, Date, Inke, Inche, Usum, Menkischumeng, wo Inke, Mist, Asumer, jeweils Asge, Pahanji, Imeranal, jeweils Petka, Herana. Եվ գոնե այս պահին ճիշտ է, ինքը տեղամարդկություն չունի, որ ասեմ տեղամարդկություն դերսևորի եւ հեռանա, բայց ամեն դեպքում ինքը պետք է հասկանա, որ իրեն այլ ելք չի թողած. Եթե նման տարբեր քաղաքական հայացքներ ունեցող, մարդիկ ուժեր պահանջում են, կա համայնական կոնֆլիկտ։ Ասել եմ միայն Վազգեն Սարգսյանի եղբոր Արամ Սարգսյանի հանրապետություն կուսակցությունը, որևէ այլ կուսակցություն կարծես չի սատարում իշխանությանը, բայց ամեն դեպքում իշխանությունը չի գնում, հակված չէ գնալու հրաժարականի եւ սահմանադրական ճանապարհով իշխանությունը տեղափոխել ճանապարհ։ Անգլիա ասած ես չգիտեմ, թե Վազգեն Սարգսյանի եղբայրը սատարում է թե չէ, բայց եթե սատարում է, ամոթ իրեն, ամոթ իրեն, եթե Վազգեն Սարգսյանը այսօր կենդանի լիներ, վստա շատ չոր, շատ կոշտ ինքը հարված կստանար իր հարազատ եղբորից, հողատուի կողքին կանգնած ցանկացած ոք ինքը նույն կերպ հողատու է, ցանկացած ոք, ով որ այսօր կանգնած է Նիկոլի կողքը, կապ չունի իշխանական իշխանության ներկայացուցիչ մինչև հասարակ քաղաքացի, իրենք պատասխանատվություն են գերում այս ամենի համար, այս փաստաթղթի համար։ Ներդրողները, խոշոր ռուսաստանաբնակ հայ ներդրողները, Սամվել Կարապետյանը, Տաշիր գրուպի սեփականատեր, մոնարխի ներկայացուցիչ Սերգեյ Համբարձումյանը եւ Ռուբեն Վարդանյանը արդեն հայտարարել են, որ սատարելու են փաստորեն ընդդեմության Տեկնացուն եւ նրանք պահանջում են Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Սա ներդրողների կարծիքն է, այսինքն փող Հայաստան ներարկողների կարծիքն է։ Եվ Հայաստանի համայնքներն են մեծ ակտիվությամբ արդեն միանում հրաժարականի պահանջին։ Սա ի՞նչ է նշանակում, որ իշխանությունը այլևս կառավա իրավիճակի տերը չէ։ Միանշանակ իշխանությունը իրավիճակի տերը չի, ինքը չի պատկերացնում գետինը, Նիկոլը չի պատկերացնում գետինը, Նիկոլին կամ սխալ են զեկուցում, կամ երբ իրեն զեկուցում են, իր կողքի եղած հարազատները իրեն սխալ ուղղության են մատնանշում, եւ ինքը հույս ունի, որ դերևս կարող է շարունակել ղեկավարել, ինքը չի կարող, ինքը ոչ մի ռեսուրս չունի, մինչև տարեմուտ կհասնի իր ունեցած ռեսուրսը, այսօր այդ մի քանի ոստիկաններն են, ովքեր կառավարության շենքն են հասկում, հա, եւ իրեն ուղեկցող անվտանգության աշխատակիցները, սա է իր ռեսուրսը։ Իրականում այսօր կառավարության շենքը նմանվել է բանտի, բայց ազգային անվտանգության ծառայության պետը, Մոսկվա է կանչվել, եւ դեռ հայտնի չէ, թե նա մենք տեսանք, որ մամուլում հրապարակումներ եղան, որ մի շաբաթ ժամանակ է տված, որպեսզի ազատվի Սորոսից։ Ես ասեմ, մենք 2.5 տարիա բարձրաձայնում ենք այդ ամենի մասին, որ ազատվեք Սորոսից։ Շատ մեծ խելք պետք չէր ունենալ, որ հասկանար Սորոսը որտեղ եղավ, այդ երկիրը տարածներ կորցրեց, Վարաստան, Ուկրաինա, նայեք բոլոր, շուշ բոլորը, եւ օր առաջ պետք էր, հիմա չէ, հիմա արդեն, օրինակ ես Բավարիա չեմ գտնում, որ Սորոսից հրաժարվելը, այսինքն հողը տալ, հայրենիքը ավելի թանկ չէր։ Սորոսից հրաժարվել է, ինձի մխիթարանք չի, ոչ մի հայի մխիթարանք չի, հարցի լուծում չի։ Սորոսից ոչ թե պետք է հրաժարվի ազգային անվտանգության ծառայության ղեկավարը, միանգամից հրաժարվի պարտականությունները կատարելուց, որը գալիս է հրահանգված Նիկոլ Փաշինյանին։ Իրենք պետք է ձերբակալեն բոլորին, եթե այսօր կարող մենք ունենք ազգային անվտանգություն, եւ իսկապես այդ ծառայությունը ազգային անվտանգությանն է ծառայում, ոչ թե ասենք Փաշինյանի անձնականը, իրենք պետք է վարքյան առաջ բոլորին ձերբակալեն, ոչ թե մեր վրա քայլական գործեր հարուցեն, այսօր տասնյակ քայլական գործեր են հարուցել մեր վրա, ինչի համար, որ մենք համաձայն չենք այս դավաճանական քայլի հետ, հա, պետք է ձերբակալեն վարքյան առաջ։ Շնորհակալություն, պարոն Փաշինյանի գլխավորությամբ, սա ասեմ, պետք է ձերբակալեն Փաշինյանի գլխավորությամբ վարքյան առաջ։